Ադրբեջանական հոգևոր առաջնորդ Ալլահ Շուքյուր Փաշարզադեն հայտարարել է, որ Հայաստանի կաթողիկոսը ռևանշ և ընդհանրապես հայ եկեղեցին ռևանշիստական պլաններ ունի, քանի որ Արցախը չի ճանաչում Ադրբեջանի կազմում, ինչպես կմեկնաբանեք դա, բնականաբար դա հակահայկական է, պարզապես։ Ալլահ Շուքյուր Փաշարզադեն թող իր կարծիքը հայտնի։ Թելադրված տեքստը չաս։ Ալլահ Շուքյուր Փաշարզադեն ամեն ինչ կարող է ասել, բա սեփական երկրի պետության ներկայացուցիչները այսպես կոչված։ Դե մի բացեք, թող ավտոները մնան։ Ժողովուրդ ջան, ճանապարհ բարի։ Առաջացեք, ճանապարհ բարի։ Մենք քիչ չենք դա։ Իրավունք դուրս են գալիս։ Իրավունք չունենք։ Ես ոմոգի ջան, քաշ։ Հորո։ Ձեր դեմը այդպես։